Սովանես Մարկարյանն եմ, ներկայացնում Stone Art հյուրատունը, որը գտնվում է Շիրակի մարզի Պենզաշեն գյուղում։ Հյուրատունը կառուցված է ավանդական ոճով, ավանդական ձևով, օգտագործելով միայն ձեռքի աշխատանք, դրա համար էլ որպես առանձնահատկություն որոշեցինք ներկայացնել որպես քարի արվեստի հյուրատուն։ Մեր տարածաշրջանը առանձնահատուկ է նրանով, որ այստեղ է գտնվում աշխարհում ամենամեծ ստուցի պաշարները։ Եվ տարերի ընթացքում այստեղ բնակչությունը, վարպետները մշակել են, ստեղծել են արի հետ վարվելու, մշակելու արվեստ։ Այս հյուրատան վերակառուցման ընթացքում փորձել ենք այդ արվեստը վերարտադրել, արտահայտել ավանդական զարդանախշերով, դասական ճարտարապետության էլեմենտներով, որպես թեմատիկ հյուրատուն հայտը ներկայացնում դառնալու քարի արվեստի թանգարան։ Կոնցեպտը դեռ չի ավարտվել, պրոցեսի մեջ է, բայց այս պահին հյուրատունը գործում է իր բոլոր հարավություններով։ Հյուրատունը ունի 7 ներջասենյակ, որից 5-ը առանց են ցանհանգույցներով, 2-ը կիսում են ցանհանգույցները, որպես քարի արվեստի թանգարան ունի առանձնահատուկ մշակված պատկերներ, զարդաքանդակներ, այս նկարը պատկերված է պատ, նկարիչի առաջին պատը, ինքը ներկայացնում է տարածաշրջանի իշխանական ընտանիքների զինանշանները, առաջինը Դիմաքսյաններ, երկրորդ Կամսարականներ, երրորդը Պաղլավունիներ եւ Բագրատունիներ, իշխանական ընտանիքները, որոնք երբևէ իշխել են Շիրակի տարածաշրջանում։ Առկա են նաեւ կրկնօրինակներ Զվարթնոցի դասական ճարտարապետության էլեմենտներից, Անիի առաքելոց եկեղեցու զարդանախշը, որտեղ ինչու Անի, որտեղ Անին այստեղից գտնվում է մոտ 30 կիլոմետրի վրա, զարդանախշերը ինքս եմ ընդեղ նկարել ու փորձելով կրկնօրինակները այստեղ արտահայտել։ Այս տարածաշրջանը առանձնահատուկ է նրանով, որ եղել է ժամանակին Անիի իշխանների ամառային հանգստի վայրը, այստեղ են գտնվում Անիի Աբուլղարի Պալավունու, Վարա Պալավունի եղբոր գերեզմանը, որը արևմտյան եկեղեցու բակում է գտնվում։ Արևմտյան այդ եկեղեցին ոչ թե առաքելոց եկեղեցի, այս զարդանախշերը վերցրած են հենց այդ եկեղեցուց։ Ինքը եղել է այդ եկեղեցու անը եկեղեցու կառուցողը պատվիրատուն։ Ուղղակի այս զարդանախշերը կրկնելով վերա ծնունդի կոնտեքստով այս պատվո պատը իր մեջ ամփոփում է այս բոլոր միջնադարյան էլեմենտները։ Հյուրատան տարածքում կան նաև այլ զարդաքանդակներ, կան խաչապատկերներ, այստեղ մենք բացի գիշերակացից նաև մաստեր կլաստեր ենք առաջարկում, հնարավոր է այստեղ եւ ավանդական խոհանոց կազմակերպել, որտեղ ունենք 68-ի խոհանոց, թոմիր, այլոն կողի թորերու պրոցեսը ցույց տալ, հատուկ մեր տարածաշրջանին առանձնահատուկ կերակրատեսակներ առաջարկել, այս ամենը առանձնահատուկ խաչապատկերներով սուվենիրներ ստանալն է, որ տուֆի բազմերանգությունը արտահայտելու ձևը ընդհանրապես հյուրերը շատ տպավորում իրենց ձեռքով կատարել աշխատանքը եւ սուվենիրները վերցրել իրենց հետ։ Այսինքն հյուրատունը հնարավորություն է տալիս ոչ միայն գիշերակացու անելու, այլև որոշակի զբաղվածություն ունենալու հյուրատան տարածքում, բազմաթիվ այդ մաստեր կլասներ, չերի արտադրությունից ուղի թորել, այստեղ ներկայացված սենյակները, սենյակները ես կավելի հետաքրքիր է, ունի 7 ծնջարան, որից 5-ը ցանհանգույցներով, 2-ը կիսում է ցանհանգույցները, ունի տարածքում վրա մեջ տեղադրելու հնարավորություն, տարածքում ունի ցանհանգույցներ, ցնցում ընդունելու հնարավորություն եւ 60-ի խոհանոց, միջավայրը հանգիստ ասկացնելու համար հետաքրքիր նախադրյալներ է ստեղծում։ Պատմամշակութային առումով շատ հարուստ է, 1 կիլոմետր շարաբուղով կան քարիդարից մինչեւ մեր ժամանակները պատմության նկարները, այս նկարները պատկերված են 4 եկեղեցիներ գտնվում են գյուղի տարածքում, մեջտեղի երկրորդ նկարը Աբուլղարի Պաղլավունու դամբարանի քարն է, որը բավական երկար ժամանակ ցուցադրվում է Հայաստանի պատմության թանգարանում, ձախ կողմից ներքևի նկարը Հարիչի նկարն է, որը այստեղից 5 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում, ուզում ասել պատմամշակութային առումով հնարավորությունները այստեղից շատ մեծ են, կան քարեդարից, ինչպես ասացի, քարեդարից մինչև միջնադար շատ հետաքրքիր կիսավեր եւ կանգուն եկեղեցիներ, քարանձավներ կան, երկհարկանի երկսենյականոց, որ շատ տպավորիչ է այցելել, տեսնել, հետագայում մեր սեսիաներին հետևել մեր էջին հետաքրքիր միջոցառումներ կներկայացնեն։ Ինչ կարելի անել մեր տարածաշրջանում, որ մենք գտնվում ենք Արագածի անմիջապես Արևմտյան լանջին,
մի քանի 100 մետրի վրա, այստեղ միջով Արագածի արևմտյան գագաթ 22 կիլոմետրը շատ տպավորիչ ճանապարհություն է ստացվում ջիպերով ճանապարհել դեպի արևմտյան գագաթ, այնտեղ այցելում ջրվեժներ, այդ տեսնում եք ջրվեժը, ոտ 12 մետր բարձրության վրա, նրա բարձրությունը ձերբակում, ջրվեժը շատ տպավորիչ է, բարձրությունը 3200 մետր, այնտեղ կան բնական հանքային ջրեր, մոտ 2-3 աստիճան. Մինչև սեպտեմբերի վերջ համարա այս լանջերի կանաչ, այսինքն արևից չի կիզվում, չի գույնը չի փոխում, այսինքն կանաչ են ամբողջ լանջերը, ու 22 կիլոմետրը կարելի է շահագործել կամ օգտագործել մինչև սեպտեմբեր, սեպտեմբերի կեսերը, մինչև առաջությունը։ Ջիպինգից բացի կարելի է հեծանիվներով բարձրանալ, իջնել մոտ 15-20 կիլոմետր Արագածի լանջերից իջնելուց հետո շատ տպավորիչ, շատ հետաքրքիր մարշրուտ է ստացվել, հնարավոր կազմակերպել արշավներ դեպի Հարիջ, դեպի Սառնաղբյուր, դեպի մոտ մշակված որոշակի երթուղիներ կան, որոնք սայթի վրա են ներկայացված, ձմեռը հնարավոր է դաունհիլ սկիինգ կազմակերպել, այդ երթուղիները մշակված կան, դեռ մենք չենք մշակել, դեռ վաղուց կա, նույնիսկ ամերիկյան վեբսայթերում կա այստեղից որպես ստարտի կետ, հա, մեկնարկի կետ, մշակված երթուղիներ կան, որը կարելի հաջողությամբ օգտագործել, մոտավորապես 5 կիլոմետր դաունհիլ սկիինգ կարելի է իրականացնել, ճշտադիտարկումներ են իրականացնում, որի այդ կոնտեքստում ունենք կառուցված այլևս ճշտադիտարկման գաղտնարան, ոնց որ ասում են, ինքը ուղղակի առաջինը Հայաստանում որպես պրոֆեսիոնալ այցելությունների վայր, որը իրենից ներկայացնում է բնական լճակ, որ պապավող տարածքին արդեն մեկ իրեն ձևակերպել, պապանում ենք ոսորտներից, վնասակար երևույթներից ու այնտեղից իրականացնում ենք, մարդիկ այցելում են, այսինքն օրնիտոլոգները, հետաքրքրված խմբերը այցելում են ու դիտարկում ենք այդ տեղի բնադրող կամ չվող թռչունների։ Մշակութային առումով ես արդեն ասացի, հնարավորությունները շատ մեծ են, այստեղ մինչև Գյումրի 20 կիլոմետր է, իսկ 5 կիլոմետր շարավղով մոտավորապես 5-6 եկեղեցի ու դամբարանադաշտեր, քարանձավներ, շատ-շատ բաներ կա, մարդիկ չեն ծանրանա մեզ մոտ այցելելուց։ Մոտավորապես այս կանը, մեզ կապնվելու համար կա Facebook-ի էջ, website, email է նշված, ուրախ կլինենք համագործակցել բոլորի հետ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ավենտուրա ընկերությունը ԵՄ բիզնեսի համար նախաձեռնության նորարարական տուրիզմի և տեխնոլոգիաների զարգացում Հայաստանի համալսարանի կողմից ֆինանսավորման շնորհիվ ստեղծված իրավիճակը միահամուռ ուժերով հաղթահարելու և ներքին զբոսաշրջության զարգանալու նպատակով իրականացնում է տեղական գործողության կապ Տավուշ լորի Շիրակ ծրագիրը։ Հիշեցնեմ, որ այս ծրագիրը սկիզբ է առել մեր տեղական գործողության կապ նախագծից, որը անց է կացվում հայաստանյան բոլոր բիզնեսների համար և սահմանափակված չէ միայն զբոսաշրջության ոլորտով։ Տեղական գործողության կապ Տավուշ լորի Շիրակ ծրագրի հիմնական նպատակներ ստեղծել Տավուշ լորի Շիրակ մարզերի ներքին զբոսաշրջության ոլորտում գործող կամ զբոսաշրջային ոլորտին առնչվող փոքր ու միջին ձեռնարկների համագործակցության հարթակ և առցանց կոնֆերանսների շարք, որտեղ ձեռնարկներին հնարավորություն է տրվում ներկայացնել իրենց արտադրանքը կամ ծառայությունը, ունենալ վիդեո պորտֆոլիո, իրենց գործունեության մասին ճանաչելի դարձնել իրենց բրենդ զբոսաշրջային ընկերությունների և ներքին զբոսաշրջիկների շրջանակում, ձեռնարկ նոր գործընկերներ գտնել, հաջողորդներ և սպառողներ։